下。Արգելապատնեշներով ոստիկանները այս պահին հայկել են հետիոտնային անցումը Մաշտոցի պողոտայում։ Ես հիշեցնեմ, որ Քիչանց Բագրատ Սրբազանի կոչով 4 ուղություններից Սարյանի անվան այգուց, կոնսերվատորիայի դիմացի այգուց, Սուրբ Աննա եկեղեցու բակից և Հյուսիսային պողոտայից քաղաքացիների երթ է սպասում դեպի օպերայի շենք, այս առնչությամբ ոստիկանություն հաղորդագրություն էր տարածել, որ փակ են լինելու բոլոր ճանապարհները, հարակից բոլոր փողոցները։